Վերջին մեկ ամսվա ընթացքում Գավառ քաղաքում ընթանում են փողոցների բարեկարգման աշխատանքներ։ Քաղաքի ասֆալտապատ փողոցներում կատարվում են փոսալուծում, ասֆալտի վնասված մասերի նորոգում։ Աշխատանքներն իրականացնում են Գավառի ճանապարհաշինություն և շահագործում ընկերությունը։ Աշխատանքները սկսել ենք մայիսի սկզբներից։ Սկզբից համալսարանի կողմից եկած ճանապարհն ենք սարքել, մուտքերը։ Երկրորդը նորադուզի մոստից սկսած, մինչև ստեղ արդեն որ գալիս է Քյավառ այդ հատվածը։ Սկզբից հողային աշխատանքներն են կարել նորմալ վիճակով։ Հողային աշխատանքներից հետո կոմպրեսատորով փչում ենք, բիտումը կսում ենք, բիտումից հետո ասֆալտն ենք անում։ Ասֆալտը մենք պետք է անենք 5 սանտի, բայց որ մաշվածությունը շատ է, 10 սանտի փորում եմ, որտեղ որ շատ խորն է, բարակ շերտ շեբին եմ տնում։ Ճանապարհների վերանորոգման աշխատանքներում ընդգրկված են 8 միավոր տեխնիկա և 15 վանվորներ։ Գավառի ճանապարհաշինություն և շահագործում ընկերության արտադրության գծով ինժեներ Լեոնիդ Գևորքյանի տեղեկացմամբ կատարվող աշխատանքը համապատասխանում է սահմանված չափանիշներին։ Գավառ քաղաքի փողոցները վերանորոգվում են համայնքային բյուջեի միջոցներով։ Այս տարի Գավառ քաղաքի ճանապարհների փոսալուծման աշխատանքները իրականացվել են մայիս ամսից։ Կատարվել են գրեթե բոլոր փողոցներում փոսալուծման աշխատանքները, ավարտից հետո կիրականացվի նաև ճաքալուծման աշխատանքները և գծանշման աշխատանքները, որի համար Գավառ քաղաքի բյուջեով նախատեսված է շուրջ 15 միլիոն գումար։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Սարգիս Ալավերդյան, Գեղամա օր։